չեք զգում, հերոսիմոր է դա տարանում, դուք ձեզ ված չեք զգում։ Արգելիս, մեր մոտեցումը այն է, որ յուրաքանչյուր դեպք պետք է իրավական համապատասխան գնահատական ստանա։ Ինչ վերաբերվում է հերոսիմա իր արտահայտությանը, դրա մասին արդեն խոսացել ենք, եւ դա ոչ մեկ չի նսեմացնում եւ չի կարող նսեմացնել, եւ եւս մեկ անգամ ասում եմ, որ գլուխ ենք խոնարհում բոլոր հերոսների եւ նրանց հարազատ։ Այդ Գայանեի առաջ գլուխ ենք խոնարհում։ Այո, բայց միևնույն ժամանակ ասում ենք, որ օրենքը հավասար է բոլորի առաջ, եւ յուրաքանչյուր միջադեպ Հայաստանի Հանրապետությունում պետք է օրենքին համապատասխան գնահատական ստանա։ Դատարանի Բաքում ինչու մտեցաք ծնողներին։ Ձեզ համար հասկանալի չէր։ Նրանք ինձ մտեցան։ Ես իմ համար քայլում էի, զբոսնում էի, ինչպես ամեն օր անում եմ, ու իրանք ինձ մտեցան։ Կարող եք հեռանալ, ոչ թե գնալ մեքենան նստել, հետո մեքենայից նետվել, անկեղծ ասած, ես անկեղծ ասած ծնողների հետ տարբեր առիթներով շփվել եմ, Տիկին Գայանեի հետ ոչ, բայց այնտեղ ներկա մյուս ծնողներից, եւ շատ փոխադարձ հարգանքով խոսակցություն ա եղել, այդ պատճառով չեմ կարծել, որ որովիցե դեղ միջադեպ կարողա տեղի ունենալ։ Վստահ ինչ միջադեպ պիտի տեղի ունենար, աշխատի օպե։ Եռաբլուրում ինչ միջադեպ պիտի ունեն, ինչ պիտի աներ ձեզ Տիկին Հակոբյանը։ Ինչ պիտի աներ Ես դրա մասին ինչ կարող էր տեղի ունենալ Եռաբլուրում, ես դրա մասին որևիցե հայտարություն չեմ արել եւ չեմ անում։ Չեմ ես 11-ը։ Աշոտ կան կարծիքներ, որ ձեր ծնողները ձեզ օգտագործում են քաղաքական հաշվի արդարի համար։ Տղեկ, դու շատ ի՞նչ եք։ Դարպասից դուրս։ Մի վարկան, հանգիս, մենք խոսում ենք։ Ժողովուրդ։